Սկսում ենք Թալալյանի անվան երաժշտական դպրոցի նախկին շրջանավարտ Հովհաննես Հովակիմյանի մենահամերգը։ Հովհաննես Սերգոյի Հովակիմյանը ծնվել է 1980 թվականին Գավառ քաղաքում։ Ավարտել է ԹՎ միջնակարգ դպրոցը և Հենրիկ Թալալյանի անվան երաժշտական դպրոցի դաշնամուրային բաժինը։ Եղել է Արփինե Զարգարյանի առաջին աշակերտը։ Սովորել է նաև Երևանում ճանաչված դաշնակահար Բեգլոյանի մոտ։ Սովորելու տարիներին մասնակցել է բազմաթիվ բարեգործական համերգների, ճանաչվել է լավագույն կատարող համերգ մրցույթ փառատոնի դափնեկիր։ Ունի գրած բանաստեղծություններ, երգեր և ստեղծագործություններ։ Ստեղծագործական գործունեության տարիներին միաժամանակ ավարտել է մանկավարժական քոլեջը։ Սովորում է Գավառի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետում։ Նվագում, ոմանկային սրտեր գիրում, համոզված է, կյանքում դու ճիշտ ճամփով ես անցնում։ Ասում են, որ հրաժշտի պահին մարդիկ մի տեսակ բարի անում են, սիրտը լցվում է սիրով ու քնքշությամբ աշխարհի ու մարդկանց հանդեպ, և ակամայից զարմանում ես, որքան բարի եմ ես, և որքան բարի են բոլորը։ Այս դահլիճը շատ անգամներ է լցվել մարդկանցով, շատ չատերն են բարձրացել այս բեմի վրա ու արժանացել ունկնդրի ծափերին, բայց այսօրվա հանդիպումը անսովոր էր։ Ուսման տարիներից ուսուցիչներն հիշում են նրա 4-րդ դասարանի փայլուն կատարումը համերգի ժամանակ, հայրենիքի հանդեպ կատարելու իր պարտքը, և նա որոշեց հրաժշտի երեկո կազմակերպել իր համար շատ սիրելի օջախում։ Ուսում ենք Թալալյանի անվան երաժշտական դպրոցի նախկին շրջանավարտ Հովհաննես Հովակիմյանի մենահամերգը։
Էդգար Հովանեսյան, Երևան։ Thank you.
Վերջին ելույթը իսկապես ակնկալ էր ինձ համար։ Ես շատ զգացված եմ, շատ քիչ են լինում այսպիսի աշակերտներ, որոնք երախտամոլ չեն։ Հովիկը եղել է իմ առաջին աշակերտը։ Մենք միասին պետք է ասեմ, որ նաև եղել է իմ առաջին հաջողությունը, եւ իր առաջին հաջողությունը, եւ իմ առաջին հաջողությունը։ Իսկ տարիներ անց, ահա կարող եմ ասել մի 20 օր առաջ, Հովիկը եկավ ինձ մոտ եւ մի այսպիսի մտադրությամբ, որը իրականացվեց այսօր, դա ինձ համար շատ հաճելի էր, մենք այսօր իրականացրեցինք այդ, եւ իմ կարծիքով սա Գավառում իսկապես երևույթ է, որովհետեւ այսօր Գավառի 18 տարեկան երիտասարդ, եթե ներկայացնում է դասական երաժշտություն, նա ուղղակի ողջունելի է։ Ես շնորհավորում եմ քեզ, Հովիկ, ես քեզ ցանկանում եմ բարի ծառայություն, եւ չգիտեմ դու ինչպեսի պայմաններում կծառայես, բայց անպայման որ այնտեղ առնչվես երաժշտության հետ, որովհետեւ դու չես կարող ապրել առանց երաժշտության։ Իսկ վերադարձից հետո ես քեզ մաղթում եմ անպայման ինձ տունը դու պետք է պրոֆեսիոնալ երաժշտական կրթություն, որովհետեւ դու եւ արժանի ես, եւ դա անհրաժեշտ է։ Հովիկը սիրում է ներդիների տակ ձեզ ասաց համեր նավարտվեց։ Եվ այսպես համեր նավարտվեց։